Это великий гандон, который говорит, что он армянин. Я знаю, знаю. Он, да, он себя ужасно ведет. Да, это пидор, дальше некуда. Ты сам как? Я супермен. Я рад, что у тебя нормально все. Что делаешь? С утра хаш почему не кушаешь? Это... Имтина знаю. Последний раз говорю, смотри, Камран, я тебе даже не заблокирую. Я сейчас тебе пару слов скажу. Окей. И так спокойно думай, все верти, крути и понимай. Эти детские игры, когда Одноклассник только открылся, я тоже сделал. Какие-то фотки, видео. Это пройденный этап. Это когда мы были 18-20 лет, тогда только-только, когда Одноклассник появился, всем интересно было какие-то фотки спиздить, видео поставить, шантажами там всякие хуйной заниматься. Это все мы прошли. Я с тобой почему не хочу общаться и тебя серьезным человеком не считаю? Потому что ты этим занимаешься, это уже не серьезно. Теперь я скажу, да, Вот так скажу. Разговариваешь, это нормально. А вот такими вещами заниматься, я ебал этот, как его, Не ругайся, не ругайся. Яндекс, Не Яндекс, ругайся. YouTube, Смотри. Facebook, это, Смотри. это все у меня вот Левон, смотри, я тебя понял. Смотри, Левон. Дело в том, что целый год тебя считали человеком, который причастен к тому, к чему ты не имеешь отношения. Понимаешь? Моя цель была показать тебя настоящим, что ты простой человек, который служил в Афгане, потом сидел в тюрьме, чтобы узнали твою настоящую судьбу, потому что ты Я тебе наговорил. Еще, смотри, что скажу. Вот ты хоть знаешь, Ходжалу в каком году был? Да, знаю, 92-м. 91-й, 92-й. А где тогда я был? Но я хотел это людям показать, потому что Вот ты я до тогда этого. как раз сидел. Я тебя Так понял, что но я- этого же не знали. До Вот меня смотри, там никто говорят, же этого не знал. Прокуратура, дело возбужден. Вот у меня в хуе дело возбужден. Это А время не я ругайся, сидел. Да, Левон. Ну, ты, когда ты можешь не ругаться? Я хотел просто, Ну, чтобы я ты не ругаю, объяснил потому людям, что в этом, кто ты. этом году я сидел в тюрьме. Я А тебя понял. хуйной там Я говорят. тебя понял, но это людям не объяснить. Нужно было, чтобы ты сам это рассказал, Не, понимаешь? Вот смотри, там какой-то херню вы сделали, там прокурор, там дело Да, возбужден. Понимаешь, это несерьезно. Потому что я... Дело, знаешь, я тебя понял. А, Левон, Левон, вопрос не в этом. Смотри, и армянский прокуратура знает. Левон, ты Это должен был как я это сидел. Рассказать людям, потому что ты к этому не причастен, потому что когда ты уйдешь из этого мира, Ну зачем это эти видео останется там о тебе за воспоминания, потому что ты первый раз сам наболтал это у Тамуны. Не потом наболтал, я наболтал. Когда этот пидор, как грузинка, там мне шантажировал, говорили, что вот мы Это никому не докажешь. Лори наша, Я тебя понял. Азербайджанский, я начал их ебать просто. Я понял, а это взяли кусок и поставили, да, и все, да. Да, Я вот пытаюсь, так. наоборот, тебя настоящим показать, что ты сидишь, батл играешь, из армуду стакана чай пьешь, играешь этот, музыку на гитаре, ютубе выставляешь. Я тебя настоящим Я показал. Ради детей сел в тюрьму. Я детей не могу обижать. У меня рука не поднимется ни женщин, ни детей. Сейчас ты это все снимаешь и выкладываешь. Нахуй Не это? Снимаю, просто разговариваю, не буду я ничего ставить. Вот смотри, если хочешь, я могу 100 раз повторять. Нахуй это видео вкладывать? Видео я тоже могу вкладывать. Я не буду выставлять, я ничего выставлять не Не буду. Дай бог, если я начну там видео снять. Я тебе говорю, это видео я выставлять не буду. Я просто объясняю тебе, что я это сделал для того, чтобы люди Ну, тебя объясни, объясни настоящим твоим. узнали. Твоим объясни, чтобы знали. Мои знают. Твоим объясни. Всё, я Мои, тебя понял. Даже мои смеются, говорят, если ты скажешь, что я убил Ленина, они это будут снимать, поставить. Это же позор для вас. Не, я тебе Я скажу, да, убил это не из-за Ленина. Этого, не из-за этого делают. Представь, завтра какой-то пожилой человек из Турции выйдет, скажет: я в 15-м году делал так, делал так. Армянам будет все равно, что он Нет, тогда был конечно. Маленький еще, Главное, что есть человек, который это говорит. И я хотел тебя настоящим людям показать. Я какой сейчас могу видео сделать, сказать, что Камран мой сын, его мать изменила его отцу. Это что, серьезно это? Поверь мне, этим будут делиться, знаешь, в каких количествах? Миллионы людей этим поделятся, и будут те, кто в это даже поверят. Я тебе Но я же не дурак, чтобы это делать. Неважно, люди возьмут это из контекста и все. Но я же не сделаю, чтобы люди взяли. Ты так не сделаешь, а другие люди возьмут, вырежут, запишут и вот все. Я хочу, чтобы ты не стал таким другим людей. Всяких хуйню не вкладывай. Я хотел просто, Левон, тебя настоящего людям показать, чтобы когда-нибудь, чтобы это не оставалось на твоих родственниках, близких, чтобы не думали, что ты был тем человеком. Потому что был на самом деле какой-то такой генерал, на тебя похожий. Я тебя хотел людям показать. Настоящим. Сто раз кричишь, орешь, что это моя погоняла. Вот когда я служил, там прошел какой-то этап, в тюрьме просто мне назвали генерал. И я в тюрьме жил вот так. Просто это прозвище, вот такое имя мне дали. А зачем ты туда сел? Ну, это уже другой вопрос, это лишний, не хочу здесь трогать. Вот это есть и армяне, которые нравится, вот когда вы это поставляете, когда мне азербайджанец матом пишет, есть такие пидоры армяне, которых смешно. Это у каждой нации есть. Но ты мне скажи, Левон, но твою машину обнулили не азербайджанцы, армяне это сделали. Ну вот это позор для нации, конечно. Но зачем армяне твою машину сожгли? Ну, армян армяну убивает, машину сожигает. Это, а тебя это за что? Ты же нормально сидишь просто в ТикТоке. За что? Ну, значит, кого-то маму ебал, деньги не дали. Обиженный. Может, обиженный кто-то. Ясно. Окей, Левон, да. Это, да, знаешь, это не имеет значения, азербайджанец азербайджану убивает или армян армяну. Это нету никакой разницы. Вот сделали против меня, я их маму ебал. Это национальность не считается. Армян сделал, молдаванин или там грузин или азербайджанец. Старому человеку, который пенсию получил, какой-то обиженник сделал это. И самое главное, что в моем пидорском, вот сейчас я это будет записывать, что мои пидоры не могут до сих пор найти. Я не знаю, если это был в Азербайджане, азербайджанские полицейские могли бы найти? Блин, ты причем известный человек, почему так столько времени не могут найти? Смотри, если твою машину сделали, азербайджанцы могли бы найти? Наверное, да. Думаю, что да. Думаешь, наверное. Вот если это сделали бы в России. Ты, наверное, не в Ереване, да, живешь, не в центре. Может, из-за этого там камер не было. Вот в Ереване и в центре живу. Ты в центре Еревана живешь и все равно не... машину сожигают. Офигеть. Центр столицы. Я на этом я тоже обижен, понимаешь? Не у всех все гладко. Ни у вас, ни у нас. Не думай, что... Не, ну как так можно прийти, просто машину обнулить известного человека и не найти? И не найти. Азербайджанцы могут видео сделать и как-то издеваться. Вот, в Армении, в столице. Я не видел, не, Левон, я не видел, чтобы кто-то из азербайджанцев издевался. Мне прислали это видео армяне. Я могу такие видео показать, где азербайджанские это видео армяне прислали. Зайцы берет яйца старому человеку и Я тебя понял, я о другом, я о твоей машине говорю. Я тебя понял, Левон. Окей. В каждом нации эти недостатки есть, полным-полно. Окей, я тебя услышал. До свидания, Левон. Давай, до свидания. Пока. Շաշտամ ես համակարգը ծծի։ Իրան ինչ պետք էր, մեկը լավ գնաց։ Էլի զապիս արեց։ Բայց ես չոտքի ասում եմ, էդի բոլոր ազգերում։ Արա, թող իմանան, արա, իմ կլլին ու իրանք ձեզնից լավ գիտեն։ Իրանք ձեզնից լավ գիտեն, որ կլլիրս դնեն ծծեն, տարի ու կեսը չեն ավտոն վառ, արա։ Թող գտնեն, հայնա, ազերբայջանցինա, ով ա վառը։ Հենա բացատրեցի, որ իրանց մոտ էլ կարա էդ լինի։ Ասում է, я думаю, я, наверное, բան, տես էլի ուվերենի չեն։ Որ էդի Բաքվում անեն, կարող է գտնեն։ Կունեմ ես ձեր մամայի բերանը։ Ինչքան հաճելի վիդեո կլներ տեղադրել, որ մի բոզի տղա էդի արել է, իսկ հայը կանգնել է այս մարդու կողքին, ոչ թե Վարդանիկ ջանը, Վարդանիկ, Արարատը մերն ա, էգուց կլնի ձերն ա։ Չի կարելի։ Ազգովի հավաքվեք, թափեմ ձեր մերերի բերանը, ասեք՝ էս 20 հազար դրամը ինձնից, հոպար, էս 10 հազարը ինձնից, դրանց ինա դու առ մի հատ ավելի լավը քշի։ Անեիք։ Ընկել եք ազգովի գետը երեխա եք ման գալի։ Մենք էլ մեր մոր երեխեն ենք։ Դեմներս ավտո ա մոխիր դառե։ Քոնեմ տանդ երեխին։ Բան եք, ես որ էլ ուշի։ Ի դրամ ա դրած։ Ասա մեր հայն ա, առնենք, թող այդ մարդը նկարի, ասի, որ ես շնորհակալ եմ իմ հայ ազգից, որ կանգնեցիք իմ կողքը, վառեցին 2000-նոց ավտո, ես առա 5000-նոց, ի շնորհիվ ձեզ։ Վարդանիկ ջանը, Վարդանիկ, Արարատը մերն ա, հորս կլիրը ձերն ա, էդո արա, դու գիժ եք արա։ Չեք մտածում, որ այդ ավտոն վառվելուց կարող է ինձ էլ ինսուլտ խփեր, ինձ էլ ինֆարկտ խփեր, էդի երեխուց ուժեղ բան, ժաշտամ երեխեն, թե կարա երեխեն համեմատվի ավտոյի կալոսի հետ։ Երեխեն ո՞վ ա, դա դժբախտություն ա։ Կերտ սրա խնցրա, եկուց մեծանա, հլի բերանդ քունի, իսկ այդ ավտոն տեղ էր տանում բերում մեզի։ Երեխեն կարա շալգեր տաներ բերեր։ Այստեղ ամբողջ գաղտնիքը, քունեմ ես ձեր տունը։ Երեխու կարաս բալուրը դնես կլրիդ տակ, ասես ինձի տար Սևան լողնան բեր։ Իսկ էնի տանում բերում էր։ Այդքանը չեք հասկանում, դե հավաքվեիք ազգովի։ Տարի ու կեսում 25 հատ տենց ավտոյի փող կհավաքվեր, անեիք։ Թափեմ մորդ բերնին, լայվս նայող։ Փոխանցում չանող, ի դրամ նվեր չգցող, չլայքող, թափեմ մերդ ուտի։ Առավել ևս վատման գրող։ Եթե ձեզ թվում է, ես կարդում եմ։ Սա է իրականությունը։ Թափեմ մերդ գետնից նպստի, ովքեր լայվս նայում եք։ Մի հասկացեք, կլիրս կոխեմ մորներիդ բերանը։ Դե է գաղտնիքը, անեիք։ 2000 դրամով անեիք, 1000 դրամով։ Ասեք, մեծ մարդ ա, ավտոն վառել են, կլիրս վառողի մաման ծծի, սպասի մեր հայն ա։ Ինա դու դրանց, որ այդ մարդն էլ վիդեո անի, ասի, նայեք, ժողովուրդ, ինչ ճիպի մար է, դե թող կլիրս ծծեն։ Քունեմ Հայաստանի պատկան մարմիններին տարի ու կես, քննիչից շարքային։ Սա է գաղտնիքը։ Ունեշի, ես դες իրան էլ եմ բացատրում, որտեղ քո ազգի մեջ էլ կա։ Ամեն տեղ էլ կլիր ծծողը կա։ Կլնի հայ, կլնի ուզբեկ, կլնի ազերբայջանցի, կլնի թուրք։ Ամեն տեղ էլ կլիր ծծողը կլիր ծծող ա։ Ազերբայջանցի գյոթ չկա, լիքը։ Հայ գյոթ չկա, ինչքան ասես, նավալ։ Էտա դրա մասին ա խոսքը։ Ուրիշ ոչ մի բան։ Ասում ես, ուղղակի գցել եմ, տես, ուրեմն փաստորեն ինքը հայից, իմ հայից ավելի խելացի է, որ մարդիկ նայեք, այս մարդը կապ չունի, արա, շատ էլ ջղայնացել վրացու մոտ, այս մարդը խաբողին քունի ալամ աշխարհը, ալամ աշխարհը քունի, եթե այս մարդը գիտի Խոջալուն որտեղ է, եթե այս մարդը եղել է Ղարաբաղում, գեթ մեկ րոպե ոտը դրել է Ղարաբաղում, էն աշխարհը թող քունի իմ տերը։ Դա ինչ կլինի սա Ղարաբաղը, ես ինչ գործ ունեմ Ղարաբաղն ուր, վտարոյ բելառուսկին ուր, պերվի ուկրաինսկին ուր։ Քունեմ ես ձեր մորը, հասկացաք հիմա։ Գոռում ասում ես, կլիրս կոխեմ երեխիդ բերնի մեջ։ Թուրքը նայում ա, մի հատ առյուծ գցի, մի հատ վագր գցի, դե որ ընդունում եք որպես Ղարաբաղ, գեներալը փրթեց, թափեց Խոջալուն, անցավ, բանը, Կիրովաբադը վերցրեց, բա գցի առյուծը, քունեմ հորդ բերանը, ժաշտամ մամայիդ բերնին, լրատվողներ, դեպուտատներ, ինչի՞ չեք գոռում ճովակ, հը՞։ Ամբողջ Ադրբեջանը ադրբեջանական լրատվականներով, էջերով, էսրեն, սոցցանցերով վխտում եմ իմ ծծող հայկական մորը քունած լրատվականներում չկամ, որ էս մարդուն արա ավտոն վառել եք, մորներդ քունեն, դուք երկիր եք, թե չէ, արա, գոնե բերեք, փող տվեք, բան արեք, բերանը փակեք, արա, այ ծծցնեմ ձեզ։ Ամեն դեպուտատը եթե որ 100 դոլար փող տա, 60 քանի հոգի են այդ ծծողի թիմը, 6200, 6800 փող անում։ Դե տվեք փակեք, նախարարի տնեմ ծծցնեմ, նախարարի կնկան, թող ինքը 500 դոլար տա, ձեռը քարի տակ է։ Ամբողջ համակարգը ԱԱՑ-ով, դատախազությունով, ՄՎԴ-ով հավքեք։ 10,000 դոլար փող է ուզել, վերածեք դրամի 10,000-ը, տեսեք ինչ անում։ Երբ որ աշխատավարձից ամեն ոստիկանից 100 դրամ պահեն։ 100 դրամ։ Բա ձեր որին է այդ կեղտը։ Ձեր որին է այդ կեղտը, բա ով հավաքի։ Ասեք, տվենք այդ շան ձերը փակենք։ Չենք կարող բռնենք, գոնե ի վիճակի չենք, գոնե խայտառակ չանի մեզի։ Մի բան գցեք, դրա բերանը փակվի, պրծնի 10,000։ Կլինես կոխեմ ձեր մերը ծծի։ Այստեղ է ամբողջը։ Ու չի բացառում եկուց ինչ վիդեոներ, ինչ բաթլներ եմ անելու ազերբայջանցիների հետ, ինչ տալիք առնելիք եմ անելու այսենց Քյամրամի հետ, կարող է կենաց էլ խմեմ, կարող է ելնեմ պարել գամ, քունելու եմ ձեզ, արա։ Այդ 10,000-ը իմ ձեռը չտենա, ես ձեզ ծծցնելու եմ։ Կլնեք անհատներ, կլնեք հայրենասերներ, կլնեք պատկան մարմիններ։ Քունելով ես վեկալելու եմ այդ փողը ձեզնից։ Եթե Ծառուկյանը հայրենասեր մարդ է, թող ասի արքա, հանուն ինձ էլի, մեռնեմ ջանիդ, առ էս 10,000 դոլարը, ախպեր, ժաշտամ Նիկոլն էլ, մյուսն էլ, մյուսն էլ, ախպեր, գործ չունես, մեծ մարդ ես, մայրամ քրոջ հետ նստեք, մի տեղ գնացեք, եկեք, մանեք, եք ձեր համար, ժաշտամ դրանց վրեն, թող անի։ Ծպտունը չեք լսի։ Նույնիսկ ես չեմ էլ ասի, որ ով տվեց։ Լվիկը տվեց, Գրզոն տվեց, թե դա իմացողը կիմանա։ Կասեն, էս մարդը էլ խի չի խոսում այդ թեմայով, ուրեմն տես ինչ էլ ավտո է առել։ Ուրեմն հարցերը լուծվել է։ Պարտադիր չի Ծառուկյանին նկարենք, բերեց պարանիկները կարմիր լենտով տվեց, կամ պատկան մարմին բոզի տղա դեպուտատները փող հավքին տվին։ Թող անի Նիկոլը։ Ասի, քունեմ հորդ բերանը նախարարությունից մինչև են հավաքարար։ Մարդի բա փակվեք մարդու փողը, եթե չեք կարող բռնեք այդ վառող ձեռին, մեր պատիվն է, չէ՞։ Դա մեր պատիվն է։ Ներքին գործերի պատիվն է դատախազը, եթե չեք կարող, ախպեր, գոնե բերանը փակեք արա, կամ տվեք սպանեք, քունեք բերանը, կամ մի 10,000 դոլար իմ համար մարդ են սպանում։ 10,000 դոլար գցեք արա, մարդը իրա բերնով ասում է, գցեք պրծնենք արա։ Մի հասկացեք։ Կլինես դնեմ ծծեք։ Եթե դուք հայ եք, եթե դուք թասիբ ունեք, արեք։ Խեք գրքի միանը կարդում։ Ինչ եք գրքի միանը կարդում։ Էս այն Կարենա, ինչ են Ղարաբաղցին, էդի Իմտիազը չի բացառում, որ են վրացի պցի հետ էլ ստիկով կալնեմ։ Լիֆտ ենք անելու։ Դու մեկա վերացել եք որպես ազգ։ Կլինես դնեմ դուք ծծեք, վերացել եք որպես ազգ։ Եթե դուք ազգ լինեք, հիմա էլ եմ ասում, մարդը իշքան կարայք, այդ իդրամին կգցեք, ասեք արքա, մեր պատիվն է, էլի։ Դե ամոթ ա, թող չիմանան, հենց իմանան, ոչ եղե, ոչ կա, մի հատ լավ ավտո առը, փրփրա։ Մի հասկացեք։ Ես դա ասում եմ, տես, Վարդանիկը կարգին տղա է, ստիպված եմ դա ասում։ Հասկանում եք, ստիպված, նա լավ տղա է, ես նա հետ խնդիր չունեմ։ Բայց ասում է, կողս սակում արա, մաման քունեմ, սա գնացին նկարման, դու բելի մաքսնձի 1000 դրամ պիտի բերի ավտոյի փող տա նկարվի, կլինես կխրեմ բգի մեջ, կամ լուբոյ մեկը։ Բերի ասի, ես 20,000 դոլարը եկալ, հարկա լավ ավտո ար, ֆրֆրա քո համար։ Ինձի պիտի նկարի, ժաշ կտամ բալի բերնի մեջ։ Այն դուք ուզում եք նկարվեք, երևի դրա համար չեք անում։ Հասկացա՞ք։ Դե արեք, Իդրամ ա դրած, առանց նկարվելու։ Իդրամ ա դրած։ Կամերամը ժաշ տա ձեր վրեն։ Կամերամը ծծծնի վատ հային։ Այ մի տող ձայնագրեն։ Կամերամը ծծծնի իմ թուրքացած հային, չակերտավոր հային, որ էլ հայի հետ կապ չունի։ Եթե ստե փոխանցում չի անում։ Սոված ես, ավելի վատ։ Ուրեմն դու գանդոն ես, որ սոված ես։ Խելացի մարդը սոված չի լինում։ Խելացի մարդը ստեղծում է։ Գժվանք արա գոռալով ճբալով, արա ծծծնեմ ձեր անչափահաս մորը, արա բոզի վաստակներ, մտնեմ քֆուր գրեմ։ Յա, բան միջև էդի խի, սա օրը քֆուր եք գրում։ Խառը խշտիկ, ոչ գիտենք թուրքն ա, ոչ գիտես հայն ա։ Բա ո՞նց ա լինում տենց։ Խոջալու փրթած մարդուն քֆուր են գրում։ Ծծծնեմ ձեր տունը։ Եարա սխմում ես վրեն, որ պիտի մտնես արդեն քֆուրների տա, հոգեկան կլիր ծծողներ, կամերամը ժաշ տա ձեր մամայի բերնին, ու ոչ միայն կամերամը, ձայնագրեք, ազրբեջանցին ծծծնի վատ հային, Ազրբեջան, տես ինչ հարց ա տալի, ասում է, էդի ազրբեջանցին չի արել, մարդը քֆուր չի տալի, ասում է, էդի քո բոզի տղա հայն ա արել, հասկացա՞ք իմ արա, դե գնա պատասխան տու, հայն ա հայի փոր կողում դանակ, ազրբեջանցին այլևս չէ, Նիկոլը գցել ա տեղը, այսենց, մի հատ զինվոր տենում եք, զոհ կամ բան չկա, այսենց ավտոմատը գցեք կողքը, հայ զինվորը կլիրը տնկեց, ծխում ա։ Ի շնորհիվ Նիկոլի։ Բայց հիմա քաղաքում լսում ես Արտաշատում, իրար Գյումրին, Արարատում, ստեում, ընդեում, էդի ազրբեջանցին չի։ Դա ազրբեջանցին չի։ Ազրբեջանցին չի շիթ ու ֆար գողանում ավտոներից։ Մարդը բժիշկ մարդ ելել ա, որ պիտի ավտոն քշի, դա տենում ա շիթ, մեծ աղ անետ արել են։ Ու ում նկարի վրա, բանը, շենքի պատին մեծ հայ զինվորի, զոհված զինվորի հիշատակ ա նկարած։ Լավ, այդ գողցողի են տունը ծծծնեն, գլուխը շուռ չի տալի, տենա հայ զինվորի նկարը այդ պատի վրա ու շիթ ա քանդում տանում։ Չէ, հարց, ազրբեջանցին, հա։ Դուք ապրելու իրավունք չունեք, ծծծնեմ ձեզ։ Էս ազգը ապրելու իրավունք չունի։ Մի հատ չգիտեմ որ մի բոզի տղեն ասե, ասել ա մի հատ պիտի լինի, էն էլ սկիլետը թանգարանում։ Ժաշ տամ մամաների բերնին։ Մի հատ այսենց ուր ա, չկա էլ ցույց տամ։ Ուր ա, այսի 1000, հա, 1000, 1000 դրամ։ Նա սենց 1000 ջեբիցը տնգնում կորում ա, մամայիդ պուցը քունվում ա։ Մորդ պուցը քունվում ա։ Սուք ես անում։ 10 օր մտիցդ չի եթում, կլիրս ծծես, ավտո են վառե։ Դարե մոխիր։ Քանի հատ 1000 դրամ այդ պագրիշկը, չորս պագրիշկա, էս են, երկու հատ խաչ, չորս հատ սրբի նկար։ Չէ, խաչապաշտ, առաջի քրիստոնյա ազգ եք։ Առաջի քրիստոնեություն ընդունող ազգ եք, պետական կրոն։ Ծծծնեմ ձեզ։ Երկու հատ խաչ ա վառվե ավտոյի մեջ, օծված խաչ էր երկու հատ, չորս հատ էր սրբի նկար։ Հիսուսը աշակերտների հետ, Մարիամ Աստվածածինը, էլ ո՞նց ա լինում։ Սրանք հարցեր են, չէ՞։ Չատում ես գրող, կլիրս կոխել եմ մորդ բուգը, արխային գրի։ Սաղ կարդում եմ։ Մի հատ գրած բաց չեմ թողում։ Ժողովուրդ, պլյուս մլյուս դրեք, թող այդ զիբիլը ելնի վերև։